Ժողովրդանը առավոտ եկելեն մեր տանը խուզարկությունների բնականա զենք զինամթերք իրան ցանկացած ոչինչ չեն գտե, հեռախոսներն հավաքե համակարգիչը եւ ունենք դրոններ, որ թռնում են կամերա եւ այլն, անում են բնականա վերադարձնելու են իրենց ասելով, բայց ես ելույթով ուզում եմ դիմեմ Փաշինյանին. Այն ժամանակ, որ նստած էի, Փաշինյանը գալիս էր որպես ազգային ժողովի պատգամավոր, գալիս էր բերդ գնում էր, հետո ազգային ժողովում ելույթ ունեցավ, թե Սերժիկը, Օհանյան Սերյանը ընկել են Ավետիսյան Վարոդյայի հետևից. Հիմա ուղիղ ասում եմ, հիմա էլ Փաշինյանն անգե, ինչքան հայրենասեր կան, որ ցանկանում են հայրենիք պահեն, ոչ մի թիզ հող չտան Թուրքին, Ադրբեջանցուն, Նախիջևանը տվել են, Արցախը տվեցին, Արևմտյան Հայաստանը տվել են, հիմա էլ ուզում են ես մի փոքր հողակտորը տան, ու ոչ մի պահանջ չունեն Ադրբեջանից. Այս ժողովրդի համար, որ իմանան սրանք ով են, ժողովուրդ ջան, ընդենց որ ոտք են կանգնում մի մարդու նման, առանց արունահեղության, առանց զենք զինամթերքի պատերազմի, ոնց որ 18 թվին եկավ Սերժը Սարգսեց իրան բերեց իշխանության, ժողովրդին հանին ոտի, կապիկություն արին, հիմա իրականում պետք է հանենք ոտի, սրանց Հայաստանից քշենք, որպեսզի մեր երկիրը փրկենք, թե չէ դառնալու եք Թուրքին հպատակ, Թուրքի վարձի տակ ապրող